Դերասանուհի Օլյա Հակոբյանը վերջին տարիներին արտաքնապես կտրուկ փոխվել է։ Դերասանուհին ուներ ավելորդ քաշի հետ խնդիր, սակայն հիմա սպորտի միջոցով վերացրել է այդ թերությունը և ունի սլացիկ կազմվածք։ Շատերի համոզմամբ դերասանուհու ոճային փոփոխությունը կապված է նրա բաժանության հետ, սակայն ինքը դերասանուհին այն չի կապում ամուսնալուծության հետ, քանի որ նրա խոսքով այդ առումով հսկայական տարբերություն չի տեսնում։ Դրանից առաջ և հետո ինչպես էր։ Նախկինում հիշեցնենք, որ Օլյան ամուսնացած էր դերասան ռեժիսոր Աբել Աբելյանի հետ, նրանք ունեն երկու որդի։ Նախկին ամուսիններն այսօր էլ նախընտրում են թեմային որևէ կերպ չանդրադառնալ։ Մեկ անգամ անդրադառնալով թեմային, առաջին անգամ խոսելով իր ամուսնալուծության մասին, Օլյան նշել էր, որ մինչև հաստատելը նրանք բավականին երկար ժամանակ արդեն ամուսնալուծված են եղել։ «Չեմ ուզում խոսել մանրամասների մասին և ոչ էլ որևէ բան բացատրել. Սա իմ անձնական կյանքն է, իսկ անձնականի մասին չեն խոսում», հանրային ձևով պատմել էր դերասանուհին։ Օլյան նաև նշել էր, որ անկախ ամեն ինչից ինքն ու նախկին ամուսինը լավ հարաբերություններ ունեն և միմյանց աջակցում են որդիների խնամքի հարցում։ Նշենք, որ Օլյան և Աբելը ունեն երկու որդի՝ Էրիկը և Ռոբերտը։ Հավելենք նաև, որ վերջին շրջանում Օլյան զբաղվում է սեփական բիզնեսով։ Նա հագուստի խանութ է հիմնել։